Ռուսաստանի կոմունիստական կուսակցության պատգամավորները պետդումա են ներկայացրել նախագահ Վլադիմիր Պուտինին ուղղված օրինագիծ, այսպես կոչված Դոնեցկի ժողովրդական հանրապետությունը եւ Լուգանսկի ժողովրդական հանրապետությունը ճանաչելու անհրաժեշտության մասին։ Նրանց կարծիքով վերջին տարիներին այնտեղ կառուցվել են ժողովրդավարական մարմիններ եւ լեգիտիմ իշխանության բոլոր ատրիբուտներով պետություններ։ Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցն առաջարկել է Ռուսաստանին գնահատել շահն արևմուտքի հետ գործակցությունից եւ խոստովանել, որ Ուկրաինայի հակամարտության ուշային լուծումն անհնարին է։ Շոլցը հայտնել է ռուսական ագրեսիայից Ուկրաինային պաշտպանելու Գերմանիայի պատրաստակամության մասին։ Նրա խոսքով Ռուսաստանը պետք է ընդունի, որ ուժը ճշմարտության մեջ է։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին վերջերս Կիև այցելած ամերիկացի սենատորներին կոչ է արել չսպասել Ռուսաստանի կողմից հնարավոր էսկալացիային, պատճամիջոցներ եւ սահմանափակումներ կիրառելու համար։ Նախագահը հստակեցրել է, որ հյուսիսային հոսք 2-ի դեմ պատճամիջոցները պետք է սահմանվեն անմիջապես։ Ֆրանսիան, Գերմանիան, Իտալիան եւ Իսպանիան Իսրայելի կառավարությունը կոչ են արել անհապաղ դադարեցնել Արևելյան Երուսաղեմում Պաղեստինյան շինությունների ավերումը, Շեյխ Ջարահ Արաբական թաղամասում բնակիչների արտաքսումը։ Բացի այդ, արտաքին քաղաքականության գերատեսչությունների ղեկավարները կոչ են արել իսրայելական իշխանություններին չեղարկել Արևելյան Երուսաղեմում հարյուրավոր նոր տների կառուցման որոշումը։ Microsoft ընկերության հիմնադիր միլիարդատեր Bill Gates-ը նախազգուշացրել է համավարակների մասին, որոնք կորոնավիրուսից շատ ավելի վատն են լինելու, կոչ անելով կառավարություններին գումարներ հատկացնել հետագա համաշխարհային բռնկումների դեմ պայքարի համար։ Սերբ թենիսիստ Նովակ Ջոկովիչը, որին արտաքսել էին Ավստրալիայից չպատվաստված լինելու պատճառով, գնել է դանիական կենսատեխնոլոգիական Quant Bio-ից ընկերության 80%-ը, որը զբաղված է կորոնավիրուսային հիվանդության դեմ դեղամիջոցի մշակմամբ։ Ընկերությունը մշակում է պեպտիդ, որը խոչընդոտելու է կորոնավիրուսի հարուցիչի ներթափանցումը մարդու բջիջների մեջ։ Սաուդյան Արաբիայի հյուսիսում գրանցվել է ջերմաստիճանի կտրուկ նվազում մինչև -6 աստիճան։ Երկրի օթերևութաբանության ազգային կենտրոնից հայտնում են, որ սա ամենացածր ջերմաստիճանն է երկրում վերջին 30 տարում։ Սառնամանիքներ են գրանցվել հյուսիսային Էլ Կուրայաթ եւ Արար շրջաններում։ Թուրայֆում սառնամանիք տուղեկցվել է ձյանառատ տեղումներով։ Օթերևութաբանների կանխատեսումներով անոմալ ցուրտը կպահպանվի մինչև շաբաթվա վերջ։ Սաուդյան Արաբիայի բնակչուհին 34 տարեկանում 5 զույգ երկվորյակ է լույս աշխարհ բերել։ Կինը ծննդաբերել է հունվարի 12-ին։ Մինչև ծննդաբերությունը նա մի քանի շաբաթ գտնվել է բժիշկների վերահսկողության ներքո։ Նորածին 10 երեխաներից ամեն մեկը կշռում է 950-ից 1100 գրամ։ Բոլոր երեխաներն առողջ են։